Ահա այս դիրքից մինչև Գյումրի մնում է արդեն 4-4.5 կիլոմետր եւ այստեղ կա մի ցուցանակ, որը առաջինն է ազդարարում, որ դուք արդեն մոտենում եք Գյումրիին եւ այսպիսի վիճակի տարիներ շարունակ, չգիտեմ $100-ի ներք չի ճարվում այս ցուցանակը վերականգնելու համար թե ինչ։ Առաջին ցուցանակը, որը պետք է ազդարարի, որ դուք հասնում եք Գյումրի, պետք է լինի պայծառ ու վառ գույներով։ Ես ընկերներիս հետ փորձեմ վերադարձնել գույները իրենց տեղը, տեսնենք թե ինչ կստացվի, հաստատ կստացվի։